Մայիսի 30-ին ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն ու ոստիկանության պետի տեղակալ Աղասի Կիրակոսյանը խորհրդակցություն անցկացրին ճանապարհային ոստիկանության անձնակազմի հետ։ Ոստիկանության պետը խոսեց օրեր առաջ ճանապարհային ոստիկանության ծառայողներին տրված ցուցումների ու հանձնարարականների, դրանց կատարման ընթացքի թերությունների ու բացթողումների մասին։ Վալերի Օսիպյանը նշեց, որ պետք է արվի ամեն ինչ ճանապարհային ոստիկանի հեղինակությունը բարձրացնելու ուղղությամբ։ Այսօր ձեզ հնարավորություն է տրված, որ դուք բարձրացնեք ձեր հեղինակությունը, այո, դուք ապացուցելու խնդիր ունեք հասարակության մեջ։ Ձեզանով պայմանավորված հարգանքը դեպի ոստիկանություն։ Մենք շեշտը դնում ենք արտաքին ծառայություն, բայց ձեզանով պայմանավորված։ Կրկին ընդգծվեց կոռուպցիոն որևէ դրսևորման բացառման և օրենքի առաջ բոլորի հավասարության անհրաժեշտությունը։ Անկախ պաշտոնից, օլիգարխ լինելուց, եթե որևէ մեկը նեղումս զանգի կգամ ձեր կողքը կկանգնեմ։ Ով ուզում է լինի, պատգամավոր կլինի, չգիտեմ, ով ուզում է լինի, ամենա եսի միջ օլիգարխ լինի, դուք եք օրենքը, բայց դա պետք է լինի կորրեկտության սահմաններում, օրենքի սահմաններում, պետք է ստիպեք իրավախախտին, որ նա հարգի օրենքը, հարգի սահմանադրությունը, հարգի Հայաստանի Հանրապետությունում համակեցության կանոնները բոլորի համար են։ Օրենքի գերակայություն պետք է լինի։ Ոստիկանության պետի տեղակալ Աղասի Կիրակոսյանը դիմելով ճանապարհային ոստիկաններին նշեց ծառայության որակի բարձրացման ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումների կարևորությունը, ծառայողական պարապմունքների պատշաճ անցկացումը, առանձին ոլորտներում ճանապարհային ոստիկանության հետաքնչական հաշվառման քննական և այլ ստորաբաժանումներում ծառայության բարելավման մասին։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին ճանապարհային երթևեկության անվտանգությանը վերաբերող այլ հարցեր ևս։